Այսօր Երևանի 5 դպրոցների աշակերտներ կմասնակցեն վերամշակման առաջին փուլին՝ պլաստիկի գունային տեսակավորմանը։ Նրանք կմրցեն ստանալով բեյջեր եւ հնարավորություն ստանալով ուղևորվել աշտարակ եւ այցելել շոկոլադե գործարան։ Մենք Global Shapers-ի երիտասարդներով որոշեցինք կազմակերպել Proper Plastic-ի եւ Revolve-ի հետ այս նախաձեռնությունը, որպեսզի Հայաստանում աշակերտների շրջանում խթանենք պլաստիկի վերամշակման կուլտուրան, եւ նաեւ նրանց այս ընթացքում 5 դպրոցներում դասընթացներ անցկացրեցինք, թե ինչ փուլերից է բաղկացած վերամշակումը, ինչ է լինում, եթե պլաստիկը մնում է բնության գրկում, եւ երեխաների մոտ շատ հետաքրքիր տպավորություններով այսօր շարունակելու ենք եւ ավարտենք մեր ծրագրի առաջին փուլը։ Is basically about raising awareness to kids on system thinking, design thinking through the concept of circular economy and how their impact in everyday usage of placing a bottle, a plastic bottle, a plastic waste in the right place can actually have a massive impact on the ecosystem that surrounds them, and how their action can have a much bigger impact. So that's basically the system thinking approach that we wanted to instill in kids at that young age. Ճանաչել հավաքելն ոչսի բացի պլաստիկները եւ մենք ոսում ենք դիտանը որպեսզի չափորեն մտածեն մենք այս մեզեկեն դասավանդերը որ մենք որոնք մարդիկ աշխատում են օկեանոսները եւ մենք հիմա անում ենք չափորեն։ Այսօր մենք վաստակեցինք վերամշակման գործընթացի, պատասխանեցինք մի քանի հետաքրքիր հարցերի, կազմակերպեցինք մի քանի մրցույթներ, արդեն հավաքել ենք տարբեր գույնի պլաստիկ շիշեր եւ արդեն նրանք վարկում են վերամշակման, շուտով նաեւ հավաքելու ենք շիշերի կափարիչները, շատ հետաքրքիր է։ Իսկ ես որ պլաստիկը շատ վնասակար նյութ է եւ այն առաջացել է շատ քիչ օգտագործել, կարելի օգտագործել ավելի շատ վերամշակող իրեր, որոնք միանգամի օգտագործման համար նախատեսված են ոչ պլաստիկ։ Ciao. Ciao. Ciao.